Ես կախվածություն չեմ ունեցել. Ասում ես, թե որն է խնդիրը. Այն, որ ուրիշներին եմ կախվածության մեջ գցել. Իմ հարազատ աղբորը, ընկերոջս. Նրանցից մեկը չկա. Մյուսն էլ պատերն է ճանկռում. Երանի մեռնեի. Մեռնեի պրծնեի. Երբ ես վերջին անգամ տեսել Լարիսային, մորաքույրդ է, չէ՞։ Իր ամուսինը մահացել էր, գնացել էինք թաղմանը։ Բախի ես իրանց տուն մտել ամեն ինչ քանդել։ Ինձ է կարծում։ Բա էլում։ Դե ինքն է ձեզ ասել, ինձ թվում է ավելի ճիշտ կլինի հենց իրանից էլ ճշտեք։ Ավել պակաս մի խոսա, հարցին ուղիղ պատասխանի։ Եթե ես մտած լինեի, ես կիմանայի, թե գոնե ինչ եմ խաբելու ձեզ, բայց ես չեմ մտել։ Այսինքն ժխտում ես։ Այսինքն հաջողտում եմ։ Իսկ ինքը չի ասել, հա ինչի եմ մտել։ Ինչ հարաբերությունների մեջ է իր մորքուրիդ հետ։ Պաստորն չի ասել։ Հարցիս պատասխանի։ Լավ։ Սկզբից լավ հարաբերությունների մեջ ենք, երբ որ փոքր էի։ Ինքը ինձ էր սիրում, ես էլ իրան։ Հետո երբ որ հայրս մահացավ, մենք տեղափոխվեցինք իրանց տուն ու իրանք այդքան էլ ուրախ չէին մեզ տեսնել այնտեղ։ Մենք գնացինք։ Այսինքն նեղացրել են ձեզ։ Հիմա այս հարցով երևի ուզում եք հասկանաք, արդյոք այնքան են նեղացրել, որ ինչ որ վնաս տայ, չէ։ Չէ, այդքան չեն նեղացրել։ Գիտեք, ես սենց եմ մտածում, որ այդ մարդկանց տունն է, էլի ամեն դեպքում նորմալ է, որ հանեցին մեզ։ Պարզը։ Բա գումարը։ Ինչ գումար։ Այն գումարը, որ պարտքով տվել էիր ու այդ մարդը հետ չէր կարացել տալ։ Ես փողտայի պարտքով։ Իմ աղբերը բուժման կարիք ունի։ Ու դրա համար հարկավոր է շատ մեծ գումար։ Ես անգամ սահմանապակ քանակով եմ տրանսպորտ նստում։ Ու դուք հիմա ինձ ասում եք, որ ես կարողա պարտքով փոխտամ ինչ որ մեկին, Էնելում, Աբոին։ Այսինքն չես տվել։ Այսինքն չէ, չեմ տվել։ Ստացվում է մորաքույրդ խաբում է, հա։ Չգիտեմ իրականում ինչ ես ձեզ բան ասել։ Լավ, ես քեզ լսեցի, հասկացա, որ ժխտում ես։ Դու իր ատուն չես մտել։ Հա։ Ապրես, քաղաքից չբասակայես, քո հետ կկապնենք։ Վերջ, ազատ ես։ Էլի դու։ Հարավցես։ Զվերջերս ինչո՞ւ շուշուտ ես գալիս այստեղ։ Դե ինչ անեմ, կանչում եք, խելոք-խելոք գալիս եմ։ Ահա։ Բայց այդքան էլ խելոք տղայի տպավորություն չես տողում, որ խելոք-խելոք գաս։ Դե ինչ արած, ուրիշ տարբերակ չունեմ։ Հիմա ինչ ես եկել։ Անկեղծ ասած, ես էլ չեմ հասկանում, թե ինչի համար եք կանչում ու ընդհանրապես ինչի եք հավատում ամեն մեկի բողոքին։ Չես, քեզ հարցնում եմ, ինչի են կանչել։ Մորքրուս էր, գիժ-գիժ բողոքը ներկայացրա, թե բա մտել եմ տուն, տակնու վրա եմ արել ու դուրս եմ եկել։ Բա ինչ ես մտել։ Այսինքն իր ասելով ի՞նչն է պատճառը։ Չեմ հասկանում։ Չգիտեմ։ Հիմա էլ ժամին ստիպված տաքսի եմ կանչում, որ գնամ տուն։ Դե ես քեզ կտան։ Չէ, շնորհակալություն։ Վարորդը մեղք է այսքան քշերը։ Դե զգուշ կլինես։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Չգիտեմ ոնց մխիթարեմ, այդ առավելությունը չունեմ, բայց պետք չի վախենալ։ Ոնց չվախենանք, ու շատ հավել ենք էլի։ Ախր եթե ասեք, ինչքան ժամանակ ա օգտագործել, ինչ ա օգտագործել, ինձ համար ավելի հեշտ կլիներ իմ գործն անել։
կամ եթե կլինիկայում լիներ, ավելի հեշտ կլիներ։ Դե ես քեզ նրա համար եմ կանչել, որ կլինիկա չտանեմ, որ հետևից ավել պակաս չխոսեմ։ Հասկանում եմ, Մայիս ջան։ Իսկ թե ինչ ա օգտագործել, ինչքան ժամանակ ա օգտագործել, մեզ էլ չի ասում։ Էդ պետք ա իմանաք, կարևոր ա։ Դուք փորձեք։ Վաղն էլի կգա։ Կսպասեմ, ճանապարհը։ Խելտվում եմ, ոնց որ սիրտս այստեղ լիներ, լուրջ եմ ասում։ Այո, ամեն բան շատ շատ լավ ա լինելու, ուղղակի ուժ ու համբերություն ունեցի։ Մամ, ես էլ չեմ դիվանում, չես հավատում, էլ չեմ կարում։ Նայ, եթե ես քեզ վստահեմ ու դուրը բաց թողնեմ, ախր կփախնես, է։ Մայա, բժիշկն եկավ ու հետդ խոսում ա, հարցնում ա, ինչքան ժամանակ ես օգտագործում, քանի անգամ, դու ինչ ես անում, լռում ես, չես օգնում, ոչ քեզ, ոչ մեզ, պիտի ամեն ինչ ասես, ազնվոր են։ Ես կախվածություն չունեմ, չունեմ, որ չեմ, չես հավատում։ Այդ անտերը որտեղից ես առնում, ո՞նց ես գտնում, ումից։ Ես չեմ առել այդ, երբեք չեմ առել, ընկերուհիս ա տվել մի երկու անգամ ու վերջ։ Որ ընկերուհիդ։ Չեմ շփվում էլ իր հետ, մամ, չեմ վերցնի, չեմ վերցնի, ես չունեմ կախվածություն, չես հավատում։ Ես կողքի սենյակում եմ։ Մամա, մի վարվեք իմ հետ սենց, մամ, ինձ տանջում եք։ Ինչ-որ բան պետք լինի, ձայն կտաս, այսպես ավելի ճիշտ է։ Վեր կաց տեղերիցս։ Լավ է, իր քեզ ինչ եղավ։ Վեր կաց, ես էստեղ պիտի քնեմ, երեխու սենյակի կողքը։ Ինչի՞։ Բժիշկացես, նորմալ է արդեն։ Չի կարա նորմալ լինի, անընդհատ մարդը, որ ուշաթափվում է, դա նորմալ չի։ Դրա փոխարեն ավելի լավ է ճշտի, ինչքան ժամանակ ա օգտագործում ա։ Հարցրել եմ, չի ասում։ Ասում ա ընդամենը մի երկու անգամ։ Երկու անգամ։ Այդ երկու անգամվա բան չի։ Ասում ա իրան հյուրասիրել են, ինքն էլ չի մերժել, այդ երկու անգամն ա եղել։ Ո՞վ ա հյուրասիրել, են ավետը։ Չէ, ընկերուհին։ Ա, այսա հիշեմ անունը։ Ժենի, Ջենին, Ջենի, հիշեցի։ Հա, ու ասեմ չեմ հավանել այդ աղջկան։ Ասում ես Ջենի։ Լավ։ Դու բարգի, ես քնած չեմ, բան պետք լինի ձեն կտաս։ Ես կողցից, ես աղպիտի զրոյից սկսես գնել, բայց ոչ ինչ, ես անգամ մենակ քո համար ես անում գնել, մենակ քո, դիմացի։ Ինչի համար եմ անում սա, իմ համար, որովհետև ամեն մարդ իր մասին պետք է մտածի, հեր մեր սաղ սուտա, մենակ դու ես ու քո ուժնա, որ կամ քեզ փրկելու է կամ հակառակը կործանելու։ Ինչ եմ առաջարկում մարդկանց, ընտիր ապրանք, ավելի մաքուր քան կարան ես անտեր քաղաքում ուրիշների զարմել։ Ես ես ապրանքը, կարաս փորձես էլ ինքը մաքուր բան ա, ու հաստատ են կարող ենց տվածից լավը։ Աղբեր հարցեր չի, մաքուր ապրանքը ավելի թանկ ա։ Ես ես մաքուր ապրանքը քեզ ամեր ժան եմ տալիս, ամեր կո տոկոսներն ա շատ լինելու,
Հենց որ տարբերակ չունես հրաժարվելու։ Գնել չես ճոգում, ես ու դու կարողանցից ապրանք էինք ստանում ու ծախում։ Այդ կտրվի իրանցից, ինչ ա եղել։ Եթե իրանք ինձ հանեին, ու ես էլ կոմոդ կայես նույն առաջարկով, ինչ կանեիր, մենակ չասես, թե իրանց ռատ կանեիր ու ինձ անից կստանեիր։ Հա, տենց է կանեիր։ Լավ էլի ախպեր, հիմա դու անկապ խոսում ես, դու նույնը կասեր, ինչ որ ես քեզ հիմա, ոչ մեկ էլ կարող ինձ դեմ չի կարա գնա։ Լսի, դու սկի չգիտես կարոնում մոտ աշխատում, դու չգիտես քո շեֆերը ով են, խես վախենում։ Չեմ էլ ուզում իմանամ։ Չէ ախպեր, քո հետ չեմ կարա աշխատեմ, որովհետև մարդիկ պարզ ասել են, հետդ գործ չանեմ։ Տենց, հա։ Հա, բայց քեզ կարամ մի հատ լավություն անեմ, ոչ մեկ չի իմանա, որ եկել էր մոտը սենց առաջարկով։ Գիտես դու քի կյանքով ոչ մի բանի չես հասնելու, որովհետև վաղ քո տեստու ապեր։ Հասած։ Ինչ ասացին։ Մորկրոտ մարդուն ասել է իբր մտել եմ իրանց տուն պարտքով փող եմ տվել մարդուն։ Պարտքով փող։ Դե հա, բայց ոչ էր ասելու, որ մարդը մեզնից փողը գողացել, ես էլ գնացել էի հետևից։ Դե ինձ թվում էր հենց այդ էլ կասեր։ Կարող է ուզացել ասի, բայց հետո կեսից փոշմանելա։ Սոն մի հատ կխոս ասելի հետը։ Ես խոսամ։ Հա, բայց հո ես չեմ խոսալու, ես չեմ կարա։ Մանել հաստատ որ խոսա կռիվ անելու, ամենա նորմալ տարբերակը որ խոսա իր հետ է դու ես։ Դե լավ, ես կփորձեմ, բայց չգիտեմ։ Ու հա նորմալ կխոսաս, եթե հանկարծ իմ մասին ինչ-որ վատ բաներ կուզենա ասի, ուշադրություն չդարձնես, զուտ հասկանանք էլի իր մտքերը։ Հա, լավ։ Լավ, դե գնա քնելու։ Հա, գնացի։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Լարիսա։ Դիկին Լարիսա։ Այս կինը տանը չի։ Ոնց թե տանը չի։ Դե այսօր երկրորդ անգամ եմ գալի, դուռը չի բաց։ Տարօրինակը։ Լավ, ապրես։ Մենք գնում ենք արդեն։ Հա, ես էլ եմ ասա գնում։ Իդե Մարկուրի հետ եմ խոսել, հազիվ պատասխանեց, մի 7-րդ անգամից նոր վերցրեց հեռախոսը։ Չեմ հասկանում, ինչ մոծակա գծել այդ կնոջը։ Տեսնես, միշտ ես անց եղել, թե մենք ենք նոր սկսում ճանաչել։ Իսկ բան չի ասել, այն մի անգամներ բողոքացը, թե էլի ա բողոքել։ Իրականում ուրիշ բան եմ իմացել։ Ինչ։ Գնացել ա։ Ուր ա գնացել։ Տանից է գնացել գյուղ, ինչ որ բարեկամի մոտ։ Մեր բարեկամների։ Չգիտեմ, կարող է Աբոյի բարեկամներից է։ Բայց ինչի համար է գնացել։ Դե վախից։ Փոխանակ մենք իրանից վախենանք, ինքն է մեզանից վախենում։ Ասաց, որ տանն իրան ապահով չի զգացել, դրա համար է գնացել։ Լավ, մի խոսքով հիմա տեսնենք ինչ է ձեռնարկում, ուշադիր կլինեք։ Դու Ջենին ես, չէ՞։ Հա։ Հետդ խոսալու բան ունեմ։ Ի վերջո ամեն մարդ ինքն է պատասխանատու իր արարքների համար, այնպես որ այդ մասով ես քեզ բան չունեմ ասել։ Բա ինչ եք եկել։ Ինթատի։ Ես քեզ հիմա շաբլոն տեքստեր էլ չեմ ասի, այն մասին, որ թմրանյութը վատ է, սպանում է մարդուն, դու ինձ լավ գիտես։ Ինչ եք իմ կյանքին խառնվում։ Որովհետև դու խառնվել ես իմ աղջիկա կյանքին։ Մինչև քեզ հանդիպելը Մայան թմրանյութ չեր օգտագործում։ Ես եմ մեղավոր։ Մեղավոր ու անմեղի հարց չկա, ես ընդամենը ուզում եմ իմանամ, ինչքան ժամանակ է Մայան օգտագործում է Զիբիլը։ Լսեք, այն որ Մայան օգտագործում է թմրանյութ, դրանում ես չեմ մեղավոր, դուք եք մեղավոր։
Հարցիս պատասխանի, լավ։ Ես անկախ մարդ եմ, ես ինչ ուզում կանեմ։ Իսկ Մայան, ինչ է աղջկան այդքան սեր չեք տվել, որ իր հետաքրությունները թմրանյութերի մեջ գտնի։ Ինձ հունից մի հանու։ Հստակ պատասխան, ինչքան ժամանակ է Մայան օգտագործում։ Մի ամիս, երկու ամիս, մի տարի։ Խոսա։ Ես ձեզ ասելու բան չունեմ։ Մայան թմրամոլ չի։ Այսքան։ Ես մերնա ստուգի։ Կարող եմ մտածում ես պիտի սաղ QR կոդերը անգիր հիշեմ։ Ստուգի ասում եմ։ Մեսպես մերը չի ես, ինչ-որ ուրիշ account ա։ Մեր նախկին գործընկերոջին ա։ Գնելին։ Քաղաքով մեկ տարածել։ Պաստորն ճիշտ էր ասում, իրոք մենակով գործ անում։ Ես գործի մեջ ով ասես կա, հարցեր չի։ Ինքը ուզում եմ ես խանգարել, իսկ այդ նշանակում է, որ մեզնից վարված է։ Դրան խաղից անելու ժամանակն է։ Բայց հետաքրքիր է ստացվում, գիտես, իրան հանում եք սկզբում որպես վատ աշխատող ու սարքում եք ձեզ մրցակից։ Չէ, տենց չէ, ես անգամ իսկական ու վերջնական։ Ու այսինքն հիմա դու առաջարկում ես, որ գնալին… Հա։ Բախեցար։ Գիտես, ես մի բան գիտեմ, որ ես աշխարհում ոչ ոք իրավունք չունի ուրիշի կյանքը խլելու։ Ես չգիտեմ դուք ինչ եք մտածում ու ընդհանրապես ինչ եք ուզում անեք։ Եթե մի բան չես տեսել, չես լսել դրա մասին կամ չգիտես, այդ չի նշանակում, որ այդ չկա։ Տենց մի հատ անասուն էլ հորս կյանքը խրլեց, ու դրանով ինձ լավ մի խոսքով կարևոր չի։ Ես չեմ անի այդ, ու եթե ուզում եք ինձ էլ կարեք գնել, ես սպանեք, հասկացար։ Ես ամեն ինչը անելու համար պտի ամուր ներվեր ունենաս, բայց ոնց հասկանում եմ դրանից զուրտ ես, կհանդիպենք։ Թողեք էլ ինձ պետք չի։ Մայա ջան, ես ոչ մի վատ բան չեմ անում, ուզում ենք ես օգնել։ Պետք չի ձեր օգնությունը ինձ։ Մայա, մի շարժույթ ոմարդ իրա գործնանիք։ Շում եմ էլի պետք, չի ինձ օգնել, ուր էիք, որ պետք էր։ Խեղջ երեխ ես։ Մեջ էլ խեղջ չի։ Սոր գնացի դրան գիր ում տեսը, ջենի է ինչը։ Ու ինչ ասեց։ Ու չէ երկեց, որ ինքնը դեղը տվել Մայային։ Ինքն էլ օգտագործում է, անդասիակի մեկն է։ Բայց ոչ ինչ, ես ամայան լավանա, ես դենցից բոլորից կտրելու են։ Ում? Բոլորից։ Ես դրանց բոլորին դեմքով պիտի ճանաչեմ, ով են, ինչ են անում, ինչ են շնչում, մի սպասի։ Ես այդ բոլորի վրա թքած ունեմ, կարևոր է երեխես լավ լինի։ Ավել մաքուր ապրանքա, ձերիստակի հետ չեր ընկել։ Որ տղից ընկնել ես ու կո ծախած անորակ բաները չի։
Ես դու ես սարկում։ Ես կան տարվա մեջ սովորել եմ։ Ապրես, ապրես։ Հիմա վերցնում ես, թե ինչ։ Հաստատ ձերի չես տա, չէ։ Դե ավելի էժան կարաս վերցնես, քան կարող ինձից ես վերցնում։ Բայց մոտս փող չկա այդքան։ Ուրեմն պարտքով կտամ, երբ որ փող կունենաս, կտաս ինձ։ Պարտքով։ Դե հա, չես գցելու։ Ես պարտքի տակ մնալ չեմ սիրում։ Մոտս փող կլինի, կառնեմ։ Ահա, այսօր իրկոնը փող ունեմ ստանալու։ Շատ ավելի լավ։ Գիտես մեջներից, մի քիչ խելքովը դու դուրս եկար։ Մենակ դու հասկացար, որ սենց ավելի շատ փող կարաս աշխատես։ Ավելին կարույց չվախեցար։ Թող ինքն ինձ վախենա։ Դե ուրեմն սպասում եմ զանգիդ։ Ասում ես խոսելու բան ունենք, կանչում ես դեգուստա։ Դե որ կանչային, որ գա իր։ Կանչելու Իրաքում, բայց դա հիմնականում այնտեղ է լինում, Ավոն։ Ավելի հարմարուժ կարելի էր։ Ջեն, ի՞նչ ա եղել։ Լավ, սպասի մի բան վերցնենք, հետո ես պատվիրել եմ արդեն։ Է, լավ էլի դե Ջեն, ի՞նչ ես տենց արել։ Ես կվերցնեմ։ Գիտես ինչ եմ պատվիրել։ Ինչ։ Տոլի հացով տավարի շաուրմա ու դեգուստոյի լոլիկի հյութ։ Ապրես դու։ Մեծ վերջացրու ենց մի ասա։ Եղ ասա։ Եսա մեր հյութը նել կտակ։ Շնորհակալություն։ Մեր սիշը։ Բարի ախորժակ։ Քեզ էլ։ Նո խոսելու ես, ես ես լուրումուն չած ենք ուտելու։ Մայի պապա ներեք է։ Պապա։ Ու։ Ինձ տեսնելու։ Մյոտ կհաճի երևույթը։ Չեմ հասկանում, Մայայի պապան նորմալ դասախոս մարդ է։ Ինչի վատ դասախոսներ չեն լինում։ Է։ Ահա որա։ Այս խոսքս լավ հիշի, ինքը տակ անկի մեկն է, ինքը լավ մարդ չի, կտեսնես։ Ու ես վստահ եմ, որ Մայան հիմա թմրանյութերը օգտագործում իր պատճառով։ Բայց ուզում եմ հասկանամ, ինչ էր ուզում։ Դե, լսի կանչեմ արդիկ, որ գառան դիմակ են հակել, բայց իրանք ներկուս գայլ են։ Ինչ էր ուզում։ Մայից էր հարցնում։ Ինչ։ Թե երբ է սկսել օգտագործել, ինչ օգտագործում, ցենց ինչ որ անկապ հարցեր։ Բայց չգիտեմ։ Ես չեմ հասկանում, Մայան ստրուկա ինչ է, հա։ Չի կարելի թենց մարդու հանդեպ բռնանալ, էլի ոնց կարելի է տանը փակել։ Դե հա, ճիշտ ես։ Չգիտեմ։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, մենք ինչ կարանք անենք։ Ես գիտեմ ինչ կարելի անել։ Ու ինչ։ Կասեմ։ Չէ, հուդուկ չեք ցնդել։ Դե Ջենին է ասել։ Ի։ Ջեն, ախր հասկացի, ինչքանով է ճիշտ այդ աղջիկան տանից փախցնել։ Բա ինչ։ Ինչ ես ուզում։ Այդ աղջիկը ամեն օր սենց տանջվի։ Դե չէ, չի ուզում։ Իհարկե չեմ ուզում։ Տեսնում ես, չի ուզում։ Դու ձենդ։ Դու ձենդ։
Ջեն, իհարկե ես հասկանում եմ, որ դու անհանգստանում ես Մայայի համար, բայց ախր քո առաջարկած պլանը շատ աբսուրդ է։ Լսի, լիրավորը տեսել ես։ Հա, տեսել եմ։ Ես էլ այսօր տեսա, ու դրա համար հասկացա ինչի է Մայան անցել դրանց։ Դե հա, հասկանում եմ ինչ ես ասում, իմ դուրն չի գալիս Սարա Մայսը։ Բայց դե լավ թե վատ իր հերն է ու հաստատ իր աղջիկ համար վատը չի ցանկանա։ Ցանկանա։ Ով ինչ ասաս կարա ցանկանա, դա շատ քիչ հասկանում ես։ Իսկ ինքը ինչ է անում։ Փակել է խեղճ աղջկան տանը ու ինչ որ բուժումներ է հորինել, չգիտես էլ ինչ բժիշկա գտել ու ինչ է անելու այդ ամեն ինչը իրան։ Իբր օգնելու է, հա, կախվածությունից դուրս գալ ընդհակառակը ավելի խորանալու։ Չէ, դե ես քո հետ համաձայն եմ իհարկե, բայց շատ չէ, էլի շատ աբսուրդ է։ Դու հասկանում ես, որ Մայան կգժվի։ Հա, օքեյ։ Մենք պետք է ինչ-որ կերպ օգնենք, որ ինքը դուրս գա կախվածությունից։ Բայց այս տարբերակով ինքը կգժվի, մեզ պետք է ոչ ադեկվատ մարդ։ Իհարկե պետք չի։ Ջեն, իմ պատասխանը չէ։ Ասում էի, չէ՞, որ չի համաձայնի։ Լավ, կարո՞ղ եք թեյ խմեք։ Բայց քեզ քո թեյը ճանապարհ դուր։ Մայա, խմի ես դեռ։ Մամ, ինձ պետք չի։ Մայա, խմի ես դեռ, ասում եմ։ Մամ, ասում եմ, չեմ ուզում խմեմ։ Երեխայություն անելու ժամանակը չի, ես դեղը պետք է խմես։ Մամ, ասեցի, որ չեմ ուզում, չէ խմեմ։ Ասում եմ, խմի ես դեռ։ Պարտադիր պիտի թմրադեղ լինի, որ հաճույքով խմես։ Խմի ես դեռ, ասում եմ, բացի բերանդ։ Դու ես ստիպում, բացի։ Դեր կաց։ Մայա, խմի ես ջուրը։ Այդ ինձ, այ հիմա խելոք ես։ Ես դժողքը դու ես սարքել, ոչ թե մենք։ Կոնե, կոնե դուրս գամ, դուրս գամ շնչում կլինի։ Չէ, չի լինի։ Գոնե ավետը գա կլինի։ Էդ էլ չի լինի։ Մամ, խնդրում եմ, գոնե ավետը գա։ Ինչի համար գա, որ էլի անպատվես։ Խնդրում եմ։ Լավ, կզանգեմ։ Ավետ ջան, ես գիտեմ, որ արդեն զզվեցրել եմ քեզ մեր խնդիրներով, բայց խնդրում եմ, էլի քո օգնության կարիքը կա։ Հա, տիկին Վիկա, ասեք։ Կլինի, որ գաս մեր տուն։ Տիկին Վիկա, ճիշտ ասած, չեմ կարծում, որ այդքան խելքին մոտ է, որ ես լինեմ անդադար տանը։ Ավետ հենց Մայան է խնդրել։ Հա, լավ, կհարմարեցնեմ, կգամ։ Ապրես շատ։ Սովա։ Այդ դու ես։ Ես։ Այդ դու ես։ Ինձ թվում է սխալվել ես, որովհետև ես էլ քեզ չեմ ճանաչում։ Կարո՞ն ստեղ է։ Ո՞վ։ Կարո՞ն։ Չէ, Կարո՞ն ստեղ չի։ Ես ժամանակ չունեմ, դու երկարացնում ես անիմաստ։ Ես չի կարող ինչ գիտես։ Մենակ չասես գնեմ ու չգիտես։ Չէ, այս նկողում բան չի փոխվում։ Չէ, կարա մի քիչ կարգի բերեք։ Ինչ անեք, որ թմրամիջոց եք ծախում։ Իսկ դու ով ես։ Քո նման մեկն էլ ես եմ։ Այսօր այդ գնելին տեսա։ Ասում է, այս աղջիկա գործ չի։ Հետո էլ ոտքերս էր ընկել, որ իրանից ինչ-որ բան առնեմ։ Արար։ Հո, հիմար չեմ։ Դրա համար եմ ուզում Կարոյին տեսնեմ։ Տեսել ես։ Եկել գնացել է, բայց ես իր հետ կապ չունեմ։ Դե իր հետ կապ ենք ունենում, երբ որ ինքն է ուզում։ Բայց թե պետք է գտնեմ, որ ասեմ, թե ինչ ասել գնելը։ Լավ, ապրես, կներես, որ վախացրեցի։
Սպասի, մի ոպե, իսկ ինչի համար ես ուզում Կարոյին ասես գնելի մասին? Դե բանը սավակեմ Կարոյի մոտ, աչքին մի քիչ բարձրանամ, ինչ վատավոր։ Միեսին։ Լավ, պակա։ Պակա։ Ուզում եմ հասկանամ, իրոք ես չնկատվող եմ, թե արհամարում ես։ Արհամարում եմ։ Հաստո՞ւ ինչ ես արհամարում։ Շատ լավ է։ Ինչ ես ուզում ինձանից, ուզում ես գոռան, որ հետապնդում ես ինձ։ Գիտես, ես թվում է դու ավելի շուտ ինչ որ մի բանով կխփես իմ գլխին, քան կգոռաս, հա՞, տենց չի։ Հա, ու չկասկածես հանկարծ։ Լավ, լասա տեսնեմ ոնց ես։ Եսի ուզում ես ախպորը զանգեմ։ Դե լավ, ես չի ախպորիցը, բայց մի հատ ասա տենամ, քեզ ուզում զանգես։ Որովհետև ինքը ասել է, որ հենց ինձ անհանգստացնես, զանգեմ իրան։ Հա, ոստոյն ես քեզ անհանգստացնում եմ, բայց անհանգստացնում եմ որ։ Չէ, եթե տենց է զանգի, բան չունեմ ասելու։ Գիտես, ես էլ եթե ախպեր ունենայի, շատ կսիրեի իրան։ Հա, շատ։ Իսկ ինքը քեզ չէր սիրի ընդհանրապես։ Լավ, ես ճիշտ եմ ասում, որովհետև շատ կարևոր է թե մարդուն ինչի համար է սիրում։ Իսկ քեզ մտածել ես, կարող ես ախպերը ասենք տականքի մեկն է։ Ինչ ասացիր։ Ասում կարող ախպերդ վատ մարդ է իրականում։ Լսի, եթե մի անգամ էլ ես ախպերս մասին վատ բաներ ասել, իրոք քարով կխփեմ, հասկացա՞ր։ Քեզ թվում է ախպերդ շատ լավ ես ճանաչում, հա։ Հա։ Վերցնում ես։ Ինձ տեղ ու ժամ ասա, ես հեսա կգամ։ Կներես, պիտի գնամ։ Ով որ զանգել էր իմ կողմից, շնորհակալություն կասեց, հա, որ փրկեց ինձ քեզից։ Բայց չա չկարոտես Երևան էլի, ճստիկ։ Ինչ լավ է, տանը ոչ Տիրանը կա, ոչ էլ Սոնան, իմ համար հանգիստ կարում եմ խաղամ։ Բայց որ թողել եմ հեռախոսով խաղաս, այդ մասին ոչ մեկին չասես, լավ։ Լավ։ Ապրես։ Հայկո հեռախոսը պահի։ Ման։ Ան ինչ կա։ Ինչ նորություն կա։ Ոչ մի բան, ուղղակի նստած ենք։ Օպա։ Հայկո, դասս անում ես։ Հա, ամբողջ օրը դաս եմ անում։ Ապրես ես քեզ։ Շնորհակալություն։ Լարիսի նորություն կա։ Չէ, չկա, ու շատ ավելի լավ ու ոչ մի նորություն չկա։ Եթե հանկարծ կապնովի հետդ կամ փորձի գտնում, հետեւաճ չխոսաս, լավ։ Դիր, բայց ինչքան կուտանք։ Ման, ինքը հիմա հարազատա կորցրել ու վատ վիճակում, պետք չի։ Նայ, երբ որ մարդ կորցնում է իր հարազատին հատկապես միակին, ինքը դառնում է վտանգավոր մարդ։ Լավ, բան չեմ ասում, եթե իհարկե անկապ չխոսեմ։ Լավ, ապրես։ Պասոնան ուրա։ Սոնան տանը չի։ Հա ուրա։ Ոնց, դու չգիտես։ Չէ։ Դիր, Սոնան Արմանի հետ է։ Այսինքն։ Ինձ հովացում չես պատկերացնի։ Չգիտեմ, երևի լարվածությունից է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մերսի։ Արմ, ես գնամ։ Ինչի՞։ Կարող է տեղը դուրդ չի գալիս, ուրիշ տեղ գնանք, հա։ Իրականում ես ամեն ինչը հիշացնում եմ հանդիպման, իսկ ես պատրաստ չեմ հանդիպումների։ Համենայն դեպս քո հետ։ Ոնց իմ հետ։ Կներես, հա, չնեղանաս, ուղղակի քո հետ շփվելը մի բան է, բայց սենց հանդիպումների գալը լրիվ ուրիշ բան է, ես չեմ կարա, հա։ Համ էլ պետք է տանը լինեմ արդեն շատ ուշա։ Սոնդե,
Ալո։ Հա, կարո, տեսնում եմ դրան կանգնած այնտեղ։ Դու ասա իրանք պատրաստ լինեն։ Լավ, սպասի, զանգա գալիս։ Հա, գնել։ Սի աղջիկ ջան, դու գժվել ես լրիվ, կես ժամա քեզ եմ սպասում։ Արի ես ապրանքդ տար, ես էլ գնամ տուն։ Ես մի եսա տենց 5 րոպեից կհասնեմ, դու այդտեղ եղի։ Լավ, սպասի, կզանգեմ։ Հա, պապ, այն Խաչմերուկի մոտ եմ, որ անցանք է։ Չէ, չէ, պետք չի, ես կգամ, պետք չի։ Լավ, պապ։ Տիր, ես ուղակի… Անցարտում։ Ինչ է եղել։ Քեզով է թողել քրոջս ստեղ հրավիրես։ Չես զգում, որ ժամանակից առաջ ես ընկնում։ Բայց մենք պայմանավորվել էինք, չէ՞։ Պայմանավորվել էինք, որ կարաս շփվես, ոչ թե տեղ հրավիրես։ Բայց մեկը մյուսին ի՞նչ է խանգարում։ Խանգարում է։ Բայց ես ի՞նչ եմ արել, է։ Արման, վերջ, մի խոսքով չստիպես այդ ուրիշ ձև խոսամ։ Հասկացար ինձ։ Պապ, այսքան շուտ հասար։ Գնել, ես քեզ արդեն տեսնում եմ։ Պապ, հեսա մի հատ մտնում եմ ընկերոջս տուն, այս կողքի շենքն է, մի հատ բանտամ ու գամ։ Մի քիչ կարող ա ուշանամ, բայց հեսա եկա։